Տիկին Անդրեասյան, նախորդ տարի մենք հիշում ենք, թե գրքերի հետ կապված ինչ խնդիրներ եղավ սեպտեմբեր, հոկտեմբերն ասում են, բայց որոշ դասարանների դասագրքեր չկային։ Կարող է այս սեպտեմբերին էլ նույն իրավիճակը լինի, արդեն իսկ Ոչ։ Այսինքն բոլոր գրքերը ընտրված են, տպագրության գործընթացը ընթացքում է եւ մեր դպրոցները կունենան անհրաժեշտ դասագրքերը սեպտեմբերին դասապրոցեսը սկսելու համար եւ ունենք շատ լավ դասագրքեր։ Այս տարի պետք է ասեմ, որ որակական նաեւ մեծ փոփոխություն ենք նկատում։ Այս գործընթացը ցույց է տալիս, որ մրցակցային պրոցեսները ճիշտ պրոցեսներ են, որովհետեւ երբ որ կա մրցակցություն, մի քանի տարբեր առաջարկներ կան, մենք էլ ունենում ենք հնարավորություն ընտրելու լավագույնը մեր երեխաների համար։ Նույնիսկ կան դեպքեր, երբ որ մի քանի դասագիրք է հնարավոր լինում առաջարկել եւ ուսուցիչները կարող են ընտրել իրենց հարմարը եւ այսօր արդեն ամփոփված մրցույթներ ունենք եւ տպագրության գործընթացներ։